ես վստահեցնում եմ ձեզ, որ շատ հետաքրքիր է սա եւ դուք նաեւ որոշադրություն դարձնեք, մեր 4 հանձնաժողովների նախագաներից 3-ը անկուսակցական են։ Եվ սա հենց միանգամից այն պատասխանն է, որը մենք տալիս ենք թե ձեզ այս հարցին եւ մեր հանդրությանը, որ մեզ մոտ այդ ընդդիմությունը, որը պետք է լիներ, հա, խմբակցությունից դուրս, մեզ մոտ այդ ընդդիմությունը խմբակցության ներսն է։ Եվ յուրաքանչյուր հարց շատ երկար քննարկվում է եւ շատ տարբեր տեսակետներ ունի խմբակցության ներսում։ Այնպես որ այդ հարցը լուծված է, վստահեցնում եմ ձեզ, խնդիր չկա։ Հակառակը շատ ավելի դժվար է լինելու, լավ առումով դժվար, որ յուրաքանչյուր հարց շատ ավելի երկար քննարկվի արդեն այդ պարագայում, քան քննարկվեր ընդդիմադիր խմբակցությունների միջեւ։ Thank you.